Կյանքը սահմանին որքան էլ դժվար է, հեռանալով խնդիրները չեն վերջանա։ Սահմանապահ Հայկեպարի բնակչուհի Տիկին Էվելինան ասում է, սահմանի ամրությունը ոչ միայն մարտունակ զինվորը, այլև բնակեցված հաստատուն ու պայքարող գյուղերն են։ Եթե ես տեղ չապրեմ, ընդեղ են կռվող տղեն ում համար դիկրվել։ Նա մտածում է, չէ՞ որ մենք ստեղ ենք, որ պահի մեզ մի բան չլի։ Բա որ ես տեղ չեմ ասել, չդի դում եմ պահում։ Դե ինձ հա էլի։ Հիմա ինչ անենք, փախչենք։ Միչեմ եմ դեք փախչի։ Էսա։ Կարող եք ուզը Ռուսաստան կռվը սկսում, ընդեղից ոք ենք փախչենք մեկ էլ։ Մենք ստեղ ծնվել ենք, ստեղ էլ կմեռնենք։ Տիկին Էվելինայի ընտանիքն անցած 30 տարիներին բնակվում է սահմանապահ Այգեպարում, հուլիսյան իրադարձությունների ժամանակ բազմաթիվ վնասներ են կրել։ Ամբողջությամբ այրվել են գոմն ու այնտեղ գտնվող անասունները։ Պատուհանով ընկել անտեղ պայթել։ Ստեղ էս պատը գարդյուրոպն ենք ունեցել, էս պատը գարդյուրոպ արել։ Հենց տղելը թեփ է սարկեցնում, տեղ մեր շուրել չէր։ Այ նանց պոստ էրմա, տեն մեզ են պալանները։ Ես լրիմ նանց պոստ էրմա, նրիվ իանց պոստ էրմա։ Բայց զգուշ չես, լի միստեղ կաղնեն էլ ավտանգավորի չէ։ Տիկին Էվելինան հարևան ընտանիքի հետ առաջիկայում նույն գյուղի մեկ այլ համեմատաբար անվտանգ հատվածում նոր տուն կստանա։ Իսկ մինչև այդ անգամ այս պայմաններում Հովանիսյանների ընտանիքը շարունակում է առօրյա կյանքը, իսկ ապրուստը վասակում է այգու բարիկներով։ Այգեպարի սահմանին նայող մեկ այլ տան բնակչուհի Տիկին Լիդայի խոսքով գյուղացին այգի է հասնում գյուղի ուղղությամբ կրակոցներից խույս տալով ու սեփական անձը վտանգելու հաշվին։ Գիտես քանի անգամ են վերես կրակել։ Ինչ քցել եմ ընդեղից, այն բալանից քցել եմ, այն թոլիլով ընկել ներքև։ Շատ մի ամբողջ օր մնացել ենք մենք ընդեղ այդ մինամյոտների կրակի տակ, հետո հազիվ հազ փախել ենք ընդեղից, այդ չկարացինք ստեղ մտնենք, գնացել ենք լճի վերևը սպասել, միջև վերջացելա նոր եկել ենք տուն։ Որպես տիկնոջ ասացի վկայություն, հենց նկարահանման պահին լսում ենք հակառակորդի կրակահերթը։ Այ բալանջանի ես մտի շարը մնացած բայ։ Այստեղից մեզ ճանապարում են մեկ այլ ոչ հիմնական ուղով։ Լավ եղեք, հաջողություն։ Լասքով անցեք քեմակա։ Այգեպարում հրետակոծությունից տուժած 16 տուն այժմ վերանորոգման փուլում է։ Այս պահին 51 տանիք ամբողջությամբ վերանորոգված է։ Աշխատանքները շարունակվում են։ Իրականացվում են նաև ճանապարհաշինության, ապաստարանների ամրացման, պարիսպների կառուցման ու այլ աշխատանքներ։ Մեր տները հիմնականում 50-60, մաքսիմ 70 թվականների տներ են և կառուցված են հին շինարարական տեխնոլոգիաներով և ներկայիս շինարարական պահանջներին չեն հապատասխանում։ Ուստի գրեթե բոլոր դեպքերում տանիքների փոխարինման ժամանակ մենք ստիպված ենք եղել ամրացնենք նաև սյուները, ամրացնենք նաև պատերը, որից հետո մեր հնարավորություն ենք տանիքը վերանորոգելու։ Աշխատանքներն իրականացվել են սահմանապահ Այգեպար, Չինարի ու Ներքին Կարմիր Աղբյուր գյուղերում։ Ներքին Կարմիր Աղբյուր գյուղի բնակչուհի Սվետա Հարությունյանի տունը հրետակոծվել է 2 անգամ գրեթե միաժամանակ։ Տեղ ախփել, ես էլ ստեղ, ես անկյունում եմ եղել, ես տեղ եմ եղել, այն տեղ ախփել։ Հետքերը դեռ մնացել։ Հիմա պատի այս հատվածն ու վնասված հարակից տանիքները վերականգնված են, կյանքը վերադառնում է սովորական հունին։ Ինչպես գյուղի գրեթե բոլոր բնակիչները, Տիկին Սվետան ևս այգի է մշակում, այդ կերպ վաստակում օրվա ապրուստը։ Միայն այս բակում 3 արկ է ընկել, իսկ հետքերն այդ իրադարձություններից 2 ամիս անցել դեռևս տեսանելի են։ Հատկանշական է, սակայն, որ այդ իրադարձություններից տուժած տները չեն լքվել, ընդհակառակը դրանք նորոգվում են, դառնալով սահմանի ամրության վկայ։ Հուլիսյան ռազմական գործողություններից հետո կրակոցները ոչ միայն շարունակվում են, այլև ակտիվացել են Տավուշի մարզպետի համոզմամբ, պատճառը հակառակորդի ձախողումներն են։ Նազելի Ստեփանյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։